Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Վանաձորի ավականու վերջին նիստը ներկայի սկազմով, ինչ հարցեր են ընդգրկված եղել նիստում և ինչ որոշումներ են կայացվել, պատմում է Հերմինե Յավրյանը։ Վանաձորի ավականին դիմադրություններից առաջ 5 կազմով վերջին անգամ նիստ գումարեց։ Օրակարգում ներառված էր 9 հարց։ Առաջին հարցը վերաբերում էր Վանաձոր համայնքի ավականու 2011 թվականի մայիսի 10-ի թիվ 21 որոշման մեջ փոփոխություն կատարելուն և 2015 թվականի հոկտեմբերի 29-ի թիվ 46-ը որոշում նուրջը կորցրած ճանաչելուն։ Հաստատված որոշման համաձայն խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի նոր կազմում Լոռու մարզպետարանի ներկայացուցիչ Մարինե Դավթյանին կփոխարինի Սասուն Խեչումյանը։ Օրակարգի երկրորդ և երրորդ հարցերով համայնքային ենթակայության նախադպրոցական ուսումնական հաստատությունների կանոնադրությունները հաստատվեցին նոր խմբագրությամբ։ Նախադպրոցական ուսումնական հաստատություն բարակապակցությունը փոխարինել մանկապարտեզ անհատական ակտեր դրում, ապարել կրվել, բայց քանի որ կանոնադրությունները հաստատելու որոշումը նորմատիվ այլ չի եղել, ուղղակի առաջացավ, այս որոշումը ուժը կորցրած է ճանաչվում, և միանգամից հաջորդ հարցն եմ ասեմ, նույն խմբագրությամբ որոշում է ընդունվում, արդեն դա կլինի նորմատիվային, որովհետև նորմատիվային որոշման Օրակարգի 4-րդ հարցով լուծվեց Վանաձոր համայնքի ղեկավարի և Գևորգ Շահինյանի միջև 2009 թվականի մարտի 25-ին կնքված թիվ 66 պայմանագիրը առանց դրամական պարտավորությունների։ Հաջորդ թիվ քննարկվեց և հաստատվեց Տիգրան Մեծի Պողոտայի Ստորգետնի անցման տարածքը 50 տարով վարձակալության իրավունքով Տաշիր Կապիտալ ՍՊ-ին դրամադրելու հարցը։ Կառուցում է ԱԵՍ շինությունը, որը եկող տարի մոտավորապես այս ժամանակ արդեն իսկ շահագործված կլինի։ Ուրեմն ստեղ ի՞նչ է։ Գետնանցման մուտքերն է, մուտքը երկը, այն խանութը, որը գետնանցման վրա կառուցված է, դա ամբողջությամբ քանդվում է, ըստերից ի՞նչ, հա, քանդվում է, ըստերից մուտքը, այն նորակառույց սրճարան և նրա վերևի մասը նորից բաց սրճարան է։ 6-րդ հարցով Վանաձորի ավականին տվեց իր համաձայնությունը Էդիկ Գրիգորյանին համայնքային ենթակայության Վանաձոր սպասարկում համայնքային ոչառևտրային կազմակերպության տնօրեն նշանակելու առաջարկին։ 7-րդ հարցով էլ հաստատեց Վանաձորի վարչական տարածքում գտնվող համայնքի սեփականություն հանդիսացող հողամասերը կառուցապատման իրավունքով տրամադրելու մասին հարցը։ Օրվա մյուս երկու նախագծերը քաղաքի օրվան ընթարաջ Անդրանիկ Հարությունյանի և Համլետ Մադինյանին Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում շնորհելու առաջարկներն էին։ Անդրանիկ Հարությունյանին բոլորը շնորհակալ ճանաչում ենք։ Երկար տարիներ, քաղաքի համար շատ դժվար տարիներին, նա քաղաքում պատասխանատու պաշտոններ է զբաղեցրել և բավականին ներդրում է ունեցել քաղաքի վերականգնման գործում։ Դարդունյանը ձեր նկատել է այս տարիների ընթացքում նախորդ սերնդի առած փորձերը տարբեր ձևերով փորձել է արժևորել քաղաքի ղեկավարներին, ովքեր ներդրում ունեն, առաջարկել է պատվավոր քաղաքացու կոչման Հայկ Աբասի Օհանյանին, Անդոս Արագյոսյանին, Արտյոմ Ռամբալյանին, Լևոն Խաչատրյանին, եւ այդ ցանկը ես չշարունակեմ, այդ ավանդույթը ծանոթացնելով առաջարկում է Անդրանիկ Հարությունյանին շնորհել Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում։ Նախ շնորհակալություն եմ հայտնում իր կատարած բոլոր աշխատանքների համար և ի սրտե կոչ եմ անում այդ մարդու Վանաձորի պատվավոր քաղաքացու կոչում շնորհ։ Ովքեր են կողք։ Դե։ Համլետ Սիրակի Մատինյանի Վանաձորի պատվավոր քաղաքացի կոչում շնորհելու մասին զեկուցող Սեյրան Համլարյան։ Իր աշխատանքում ես ներդրումներ ունի քաղաքում, Եկ նվիրատվություն է կատարել։ Բոլոր աշխատանքները մարդը անձնվել կատարել է և Վանաձորում ինքը շատ-շատ արցաններ ունի, որոնցից ամենա հիշարժանը հենց դուրուքի արցանն է, որ աշխարում առաջի անգամ դրվեց Վանաձոր քաղաքում։ Վազգեն առաջին արցան, առաջին իրա ուզորին կարողատել առաջին։ Նարեկացու ձերքի քանդակն է, որը հենց էշմիածնի մուտքի մոտ դրված է։
Ավականու անդամների և համայնքի ղեկավար Սամվել Դարփինյանի հաջորդ հանդիպումն արդեն քաղաքապետի աշխատասենյակում էր։ Միջոցառմանը ներկա էին նաև Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանն ու պաշտոնատար Այլանդիկ։ Դարփինյանը նախ ներկաներին շնորհավորեց քաղաքի տոնիկապակցությամբ, ապա անցավ պատվավոր քաղաքացիների կոչման շնորհման արարողությանը։ 2000 թվականին առաջի անգամ մենք որոշեցինք, որ Ղարաքիլիսա Կիրովական Վանաձոր տոնախմբություն կազմակերպենք, որը հենց Վանաձորի օրն է, և արդեն 17 տարի մենք շատ մեծ տոնախմբությամբ, շատ մեծ ուրախությամբ, ոգևորությամբ տոնում ենք մեր քաղաքի օրը։ Եվ միշտ քաղաքի օրը տոնելու ժամանակ մենք մեր քաղաքի լավագույն մարդկանց, որոնք որ արժանի են եղել, մեր քաղաքի համար շատ-շատ մեծ ներդրումներ ունեն, շատ-շատ մեծ առաքինություններ ունեն, պատվավոր քաղաքացու կոչում ենք տվել, և այդ տրադիցիան շարունակվել է ամբողջ 17 տարիների ընթացքում։ Այսօր մենք պատվավոր քաղաքացու կոչում ենք հանձնում մեր շատ սիրելի, մեր շատ պատվարժան քաղաքացիներին, ավելի լավ բաների եք արժանի։ Ամեն օր, ամեն ժամ այդ հոգատարությունը, այդ բարեկամքը, այդ մեծ կամեցողությունը միշտ ինձ հետ է եղել, ու ես ամենայն անկեղծությամբ եմ ասում, որ դա ինձ շատ-շատ օգնել է։ Հիմա ես, որ այսօր ինչ-որ չափ ոտքի վրա եմ, դեռ կա նաև բոլոր վանաձորցիների, բոլոր հոգատար մարդկանց, բոլոր ուշադիր մարդկանց, բոլոր նրբանկատ մարդկանց վերաբերմունքը։ Բոլորը ձեզ, բոլորը ձեզ, ես իմ քաղաքը շատ եմ սիրում։ Իմ փեշակս դա է, և ես անում եմ իմ գործը, երբ որ դա էլ գնահատվում է, սենց թե մեզ պետք է անեմ, ուզեմ, չուզեմ, դա իմ ապրելակերպն է, բայց որ գնահատվում է, հաճելի է։ Դարփինյանի կողմից շնորհակալագրերի և պատվոգրերի արժանացան հորովել համույթի գեղարվեստական ղեկավար Արայիկ Գրիգորյանը, Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության տնօրեն Հայկ Համբարձումյանը, Վանաձորի քաղաքապետարանի մի խումբ աշխատակիցներ։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Դիլիջանում կայացել է ամենամյա վերածնունդ մշակութային միջոցառումը։ Այս անգամ ևս մարզը ներկայացվել է ինչպես արվեստով, այնպես էլ արհեստով։ Անահիտ Կարապետյանի անդրադարձը։ Մշակութային վերածնունդը Դիլիջանում այս անվամ գորգագործության և դեկորատիվ ու կիրառական արվեստների փառատոնն այս քաղաքում կանում է արդեն 4-րդ անգամ։ Մի շարք համայնքներ ներկայացնում են իրենց ձեռքի աշխատանքներն ինչպես Հայաստանի, այնպես էլ Լեռնային Ղարաբաղից։ Լոռին ևս լորվա մշակույթն է ներկայացնում։ Դիլիջանում էր նաև տարածքային կառավարման ու զարգացման նախարար Դավիթ Լոքյանը։ Պետական աջակցությամբ անցկացվող փառատոնի նպատակն է համայնքներում զարգացնել զբոսաշրջությունը, նպաստել համայնքների արհեստներն ու արվեստները վերհանելուն ու ներկայացնել թե գյուղական շուկայում և թե միջազգային շուկայում։ Փնտրում էինք մեր երկրի համար միջազգային բրենդ։ Այդ բրենդը մենք պետք է փնտրենք մեր հինավուրց օրերաններում, մեր բնակավայրերում, մեր գյուղերում, որտեղ դրանք դարերով պահպանվել են։ Երկիրը այսօր փորձում է բազմաթիվ ծրագրեր տեղափոխել համայնքներ, գյուղական վայրեր, որպեսի տնտեսական աշխուժացման էլեմենտներ մտցնելի այդ տարածքներում և բացի գյուղատնտեսությունը զբաղվածության այլ ուղություններ դնել։ Փառատոնին լորեցիները ներկայացան ինչպես արհեստով, այնպես էլ արվեստով։ Հովվեցիների հետ միասին Օձունի ժողովրդական պարերի համույթը Դիլիջանում ներկայացրեց մարզը, նաև այն տեսանկյունից, որ ոչ միայն քաղաքային, նաև գյուղական համայնքներն են ակտիվ ազգայինի պահպանության ու փոխանցման գործում։ Նակցեցին տարազների ժողովրդական վարպետ Տիկին Մարտոյի Սարգսյանի աշխատանքներով շուրջ 100 աշխատանքներ, Գեղագիտության ազգային կենտրոնի 20-ի աշխատանքներն են ցուցադրվել,
եւ աշխատանքներ են ցուցադրվել անհատ ստեղծագործողներից, այնպես որ մարզը ըստ արժանավորելս կարողացավ մասնակցել տոնահանդեսին։ Փառատոնի բոլոր մասնակիցներն արժանացան մրցանակների տարբեր անվանակարգերում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Դիլիջան։ Զորակետ համայնքի բնակիչները դժգոհում են Վանաձոր Ալավերտի M6 միջպետական ճանապարհի շինարարական աշխատանքների առաջացած դժվարություններից։ Դպրոցականները արդեն մոտ կես ամիսը դպրոց հասնելու համար ստիպված են լինում մոտ 2 կիլոմետր քայլել։ Վաչե Մատինյանն է պատմում։ Սեպտեմբերի 1-ից մեկնարկած Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման M6 միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքների հետևանքով ճանապարհը երկ կողմանի փակվեց, ինչը բարդություններ առաջացրեց Զորակետի բնակիչների, հատկապես դպրոցականների համար։ Ամեն օր համայնքի դպրոցականները ոտքով երկաթգծի վրայով անցնում են մոտ 2 կիլոմետր ճանապարհ, որպեսզի հասնեն դպրոց։ Ճանապարհին թե դպրոցականներին, թե նրանց ուղեկցող ուսուցիչներին ու ծնողներին անհանգստացնում է, որ ամեն վարկյան կարող են հանդիպել գնացքի։ Երեխաներին վերցնում ենք եւ այս երկաթուղով, այս շատ վտանգավոր ճանապարով մենք քայլում ենք մինչեւ դպրոց։ Չգիտես որ պահին գնացք դուրս կգա, որովհետեւ ճանապարհը ոլորապտույտ է, գնացքն էլ չի տեսնում քայլողներին, իսկ ուրիշ ճանապարհ չկա։ Ուրիշ ոչ մի ձևի ճանապարհ չկա, որ այս երեխաները հասնեն դպրոց։ Երկու շաբաթը արդեն երեխաները գնում են։ Էլեկտրավոզի ձայնը որ լսում ես, չգիտես որ երեխային բռնես, որ գծերից որ կոմի վրա երեխան դուրս գա։ Էս հլը չոր է եղանակը։ Իսկ թաց եղանակին ինչպես պետք է անեն, ձյունը որ գա ինչպես պետք է անեն։ Օրինակ օրեր առաջ Գևորգը դպրոց գնալու ճանապարհին վայր է ընկել գնացքից խուսափելու համար ու վնասել դեմքը։ Ուսուցիչների հետ դպրոց էի գնում, պոեզն եկավ, ես էլ գնացի հենքում ու վեր ընկա։ Դպրոցականներին դպրոց ուղեկցելու ճանապարհին բացի գնացքից մեկ այլ վտանգ էլ է սպառնում ճանապարհի հիմնանորոգման ժամանակ կատարվում են նաև պայթեցման աշխատանքներ, որպեսզի լայնացվի ճանապարհը։ Ըստ բնակիչների շինարարություն կատարող կազմակերպությունը տեղեկացնում է երկաթգծի աշխատակիցներին, իսկ համայնքին ոչ։ Միակ ճանապարհը կապող սա է, վտանգավորն է նանում է, որ իր GTM մյուսապից պայթեցումներ են կատարում, իսկ դա այդ պայթեցումը ընդհանեն է գծից հեռավորություն կա, տեղ կա 50 մետրա։ Ե որ պայթումը այնպես է լինում, որ գծերը քար է թափում, և ժողովուրդը եթե զգուշացված չի լինում, վտանգավորը դաժե մարդ մահանա այդ ժամանակ, այդ պայթեցման ժամանակ, որովհետև նրանք տրանսպորտը իրենց կանգնացնում են, երկաթուղու հետ ճշտում են գնաց կա թե չէ, բայց չեն հարցնում երկաթուղու այդ հատվածում ոտքով անցնող մարդ կա թե չէ։ Համայնքի ղեկավար Լևա Գրիգորյանը նշում է, որ ճանապարհի փակման հետ կապված ճանապարհաշինական կազմակերպությունը տեղեկություն չի տրամադրել համայնքին։ Միշտ լսումներ այդեմ ավստետանը կազմակերպել են, Երևանից եկել են, մենք միշտ այդ հարցերը բարձրացրել ենք, ճանապարհը փակվի ժողովրդի գործողության ստիլի շշկականը կամ տարբեր դպրոցաբանը համայնքը երկուսից է էլի, երկուսը մի համայնքա, մի ոնց որ առանձնացել է, գծովն են գնում գալի, երկաթ գծովը։ Իրանք միշտ ասել են, որ բանը տրանսպորտի նախարարությունը այդ գործերով զբաղում, զբաղում է, ու սենց մի անգամից եկան գործերը սկսեցին, ոչ մեկն էլ ոչ մի բան։ Համայնքում ճանապարհի փակ լինելը խնդիր է առաջացրել նաև մյուս բնակիչների համար, ինչպես իրենք են նշում, համայնքում խանութ չկա կամ բնակիչներն են քաղաքից անհրաժեշտ պարագաներ բերում, սակայն ճանապարհը փակ է, այդ խնդրի լուծումը նույնպես պետք է տրվի օր առաջ, ասում են համայնքի բնակիչները։ Խնդիր է առաջացել նաև փոստի աշխատակցի համար, վերջինս անհրաժեշտության դեպքում չի կարողանում շրջել մյուս համայնքներով։ Ճանապարհները փակ չեն կամ օգտվեն բնակիչներն էլ, ես էլ սպասարկեմ մյուս համայնքի։ Չեմ կարող ընդհանրապես գնամ կամ կան այնտեղ ծերեր, հիվաններ, ընդհանրապես չեմ օգտվում, չեմ կարող սպասարկել միանց։ Ստեղ է նույնիսկ կան հիվաններ, որ տանն եմ, ասենք բժիշկը չի կարող գա, ես եմ ամեն ինչ անում, համակարգ, բան,
Լրիվ ես եմ միաստանում, առանց բժշկի օգնություն։ Մյուս գյուղին նամակարնեմ, թոշակարնեմ, դժվարությամբ եմ տանում հասցնեմ բնակիչներին։ Մեր ձորագետը երկու մասիա բաժանված, հնարավոր չի գնալը, գալը, շատ դժվարությամբ հասնում են, որը դպրոց, որը աշխատանքի, որը ինչ-որ մի բարեկամի տուն, որը հնարավոր չի, եթե 3 տարիակ փակվում, ուրեմն 3 տարի ոչ մի բարեկամի չենք կարող գնանք տենանք, որ ոչ մի ճանապարով։ Բոլորին էլ նկատում եմ, թե իրանք ոնց են գալի, ոնց են գնում, ցավալի պատմություն է, ոտքով են շատ ժամանակ գնում գալի, այնտեղից գաղացներից այստեղ գալի ոտքով, մեղք չեն։ Կապը լրիվ կտրվում ապանից, քաղաքից, թոշակառում արդեն, այսօր թոշակ նստա, ոչ խանութ կա, ոչ շուկա կա, ոչ մի բան չկա, ինչո՞վ դես մարդիկ ապրեն։ Մի կոմից շատ լավ ծրագիր է իրականացվում ճանապարհի հարցը, բայց մյուս կոմից շատ դժվարություններ ունենք։ Այսքանով M6 միջպետական ավտոճանապարհի հիմնանորոգման աշխատանքներից առաջացած բարդությունները չեն վերջանում։ Խնդիր է առաջացել նաև Վանաձորի ցամայքներում աշխատող բնակիչների համար։ Վերջիններիս առաջարկել են օգտվել այլ ընտրանքային ճանապարհից, սակայն այդ տարբերակով ճանապարհածախսը ավելանում է 3 անգամ, ինչը աշխատակիցներին այդքան էլ չի գոհացնում։ Վտանգավոր, շատ վտանգավոր ճանապարհն ենք անցնում, մինչև աշխատանք ենք գալ։ Իսկ եթե այլ ընտրանքայինից ենք օգտվում, համարյա չարժ է հասնել աշխատանքի, որովհետև գումարայինով այնքան չի, ինչքան որ ծախսը թանի։ Այլ ընտրանքային ճանապարհը շատ երկար է ու բնականաբար ճանապարհածախսը եռապատկվել է։ Այդ ճանապարհը չենք օգտվում, որովհետև նախ աշխատանքից ենք ուշանում, որովհետև շատ երկար ենք գալիս։ Բացի այդ էլ աշխատում ենք, աշխատավարձնել այդքան բարձր չի, որ մենք այդքան ամեն օր այդքան ճանապարհին գումար տանք։ Ամեն օր ես Վանաձորից գալիս եմ այստեղ աշխատանքի, գնում եմ։ Աշխատանքը ինձ հարմար է, բայց ճանապարհը խոչընդոտ է այս պահին։ Թե համայնքի բնակիչները, թե աշխատակիցները խնդրի միակ լուծումը տեսնում են էլեկտրակաշի առկայության մեջ։ Շնորհակալություն, որ ես ժամանակ այսքան շրջափակման մեջ եկել, հասել եք մեզ մոտ ու մեր կարծիք ուզում եք իմանաք, դրա համար նախ շնորհակալություն։ Հետո ինչ ա, մենք այս շրջապատման մեջ լավ չի էլի, լավ կլինի, որ էլեկտրոգնացք լինի, մենք ինչպես ասեմ, քաղաքից ենք ամեն ինչ առնում, մեր կարիքներն այնտեղից ենք հոգում, ոխ, մի խոսքով անհրաժեշտություն է, գուցե սա 2 տարի լինի, 3 տարի լինի, մենք հնարավոր է առանց դուրս գալու ստեղից մնանք։ 3 տարով ասում են փակվելու է, բա 3 տարի մենք ինչով ապրենք։ Ծրագրեցիները խնդրի վերաբերյալ նամակ են գրել նախարարություն, սակայն մինչ օրս պատասխան չկա։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ, Ծրագետ։ Այժմ մեկ մշակութային լուր։ Վանաձորում ամփոփվել են անկախության 25 տարիները գրական ստեղծագործական մրցույթի արդյունքները։ Մրցույթի մասնակիցները կծանոթանան նաև կլաուդ համակարգին, որը հնարավորություն կտա սկսնակ ստեղծագործողներին ինքնահրատարակվելու։ Այս և այլ մանրամասներ ներկայացվող ռեպորտաժում։ Անկախության 25 տարիները խորագրով գրական մրցույթը իրականություն դարձավ Լոռու մարզ պետարանի Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի Ֆորտունա հեռուստաընկերության և Armweekly News լրատվական կայքի համատեղ նախաձեռնությամբ։ Պատահականության կարգով մրցույթն իրականացավ Վանաձորի Վահան Տերյանի անվան թիվ 5 ավագ դպրոցի տարբեր դասարանների մոտ 40 աշակերտների շրջանում։ Ցերեկույթի ընթացքում ամփոփվեցին արդյունքները։ 3 աշակերտ արժանացան մրցանակների և պատվոգրերի, եւս 2-ը շնորհակալագրերի։ Ժողովի համար շատ ուրախալին նա է, որ բոլոր աշխատանքներում հստակ երևում էր երեխաների հայրենասիրությունը, անկախ աշխատանքի թուլությունից, ուժեղությունից, ստեղծագործական պահից, մի բան պարզ էր, որ երեխան ի սրտե արտահայտում է իր հայրենասիրական ոգին, և դա մեզ շատ ոգևորեց։ Շատ ուրախ եմ, որ հասկացվել եմ ամենակարևորը։ Ես շատ ուրախանում եմ, որ տարիքով մեծ ինձ մարդիկ կարդում են իմ գրածները ու ավելին ինչ-որ գնահատում են։ Ինքնադրսևորման տեղ են այսպիսի մրցույթները, շահադրությունները, ուզենամ շահունակական բնույթ կրեն։ Ուղղակի որպես հոբի, որպես զբաղմունք էլի ազատ ժամանակվա համար, ասի մրցույթին եմ մասնակցեմ, կարող է ինչ-որ բան ստացվի, բայց չէի սպասում երկրորդ տեղը ասնիվ ասած, բայց հետաքրքրվում եմ արդեն, արդեն կուզեմ խորանամ ավելի շատ։ Ես շատ ուրախ եմ, որ իմ միտքը գնահատվել է բոլոր այն մտքերի կողքին։
Նախաձեռնության հեղինակները մրցանակներ հանձնեցին հաղթող մասնակիցներին, նաև վստահեցրին աջակցել երիտասարդ ստեղծագործողներին հետագա նախաձեռնություններում։ Հորդորեցին նաև լինել համարձակ, չսահմանափակվել ստեղծագործելիս և շատ ընթերցել։ Մեծ համասնությունը աղջիկները 3 տղամն են, չէ՞, ոնց որ 3 իր հետ են նստած, տղաների քանակը քիչ դիմակ։ Հաջորդ անգամ նաև ակնկալ ենք, որ տղաները գոնե հավասարականակությամբ լինեն, քննադատությունը միշտ էլ կա։ Ցանկացած գործում, եթե չկա գործ, ուրեմն քննադատություն էլ չկա։ Այլապես հակառակը, հետևաբար, եթե կա քննադատություն, ուրեմն կա նաև գործ։ Եվ այդ գործը ամեն մի գործ իր արժեքն ունի։ Այս պարագայում ձեր արած աշխատանքը բավականին մեծ արժեք ունի։ Որդորում եմ նաև, որ դուք լավ սովորեք, իսկ ձեր լավ սովորելով, ձեր բարձր գիտելիքներով դուք վաղը կդառնաք լավ մասնագետներ մի երկրի համար, արժանի և պիտանի քաղաքացիներ, և մեր անկախությունը դեմս ձեզ ամբողջ ձեռքերում կնիշնա անկախություն ձեզ։ Չկարդացած լինելը ձեզ ամբողջ կյանքում հետապնդելու է, ամբողջ կյանքով, և ձեր շատ կարդալու ժամանակը, հենց տարիներն են, նաև հետագայի ուսանողական տարիները։ Մրցույթը, որ նվիրված էր անկախության 25-ամյակին, ի սկզբանե երկու նպատակ էր հետապնդում. առաջինը բացահայտել դպրոցահասակ ստեղծագործողներին, երկրորդը ծանոթացնել նրանց կլաուդ համակարգին։ Մենք այս նույն թիմով եւ այլ մարդկանց հետ եւ երկրի ներսից եւ երկրից դրսից նպատակ ունենք ստեղծել ցանց, նախ երեխաներին սովորել կլաուդ տեխնոլոգիա, անպայն տեխնոլոգիա, նոր տեխնոլոգիան, որը թույլ է տալիս կրթական բոլոր խորհրդատվական խնդիրները լուծել մեկ ցանցի մեջ, մեկ տեղամասում, մեկ վայրում։ Այսպիսով, ըստ Էդիկ Հովսեփյանի, հիմք է դրվում փորձառու մասնագետի և սկսնակ աշակերտի համագործակցությանը, որտեղ աշակերտը կստանա համապատասխան գիտելիքներ և փորձառություն, իսկ փորձառու մասնագետը նոր գաղափարներ։ Գործիկակազմը, որ առաջի հերթին անհրաժեշտ է, որպես կարողանաս այդ բոլորը անես, դա տեխնոլոգիան է, որ մենք ուզում ենք իրենց սովորացնել։ Սա մեկ։ Եվ երկրորդը, բայց դա չի նշանակում, որ հաղթել են մրցույթը, մենք նրանց մոռանալու ենք։ Կապը իհարկե լինելու, մենք նրանց հրատարակելու ենք, մենք նրանց սովորացնելու ենք նաև ինքնահրատարակման ձևը, մենք նրանց սովորացնելու ենք տարբեր գործիկակազմ, որպեսզի ինքը կարողանա և ստանալ ցանցից և ներկայանալ լինել, անգամ իր ստեղծագործությունները ինքը հրապարակել։ Գոհար Մովսիսյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը, ցտեսություն և ամենայն բարիք։